ծախսի մասին ասեցիք, այդ ճոխությունը, հա, ինչով էր պայմանավորված ըստ ձեզ։ Այդ Ֆրեյդի մեկ էլ իրանց հետ, էլի, ես չեմ կարող, հա, մանկության հետ կապված պրոբլեմներ են, դա իմ ասում եք ավտոբուս չկար, այն 5 գազելներին մենք ենք վերել, քիչ առաջ էլ այնտեղ նիստի ընթացքում ասում էին այն կապույտ գազելները, որ հիմնական փոքր, հա, միկրոավտոբուսների, ասում են դրանք կեսը փչացել են, ըստ էության անարդյունավետ ծախս դուք եք արել, ձեզ են պատասխանում, երբ ասում եք անարդյունավետ եք ծախսում, ինչու են փչացել, հարցնում են։ Բացարձակ անարդյունավետ ծախս չի, դա կարևորագույն ծախս է, այն որովհետև իրոք կոլապս էր մատնված ամբողջ քաղաքը տրանսպորտի հետ կապված, տեխնիկական ես տեխնիկ չեմ, հա, ասեմ, ես չեմ կարող այդ հարցով, բայց մենք վերցել ենք դա ուներ սպասարկում, երաշխիք եւ այլն, այդ ամեն ինչը գործում է։ Պարոն Մարտյան, դուք չեք գալիս նիստերին, որովհետեւ չեք ուզում, որ այսպես ասած կոպիտ ասած ձեր ղեկավարը լինի Տիգրան Ավինյանը, դուք առաջադրվել եք այն ժամանակ, ասում եք, մենք հաստատ 50+ հավաքելու ենք, այդ ակնկալիքը ունենք։ Ասես, ինչու չկարողացաք վստահությունը ձեր վերել քաղաքացիների 50+ հավաքելու։ Ձեր հարցը հիմքում արդեն սխալ է։ Քաղաքապետը ղեկավարը չի ավականու, ոչ ավականո անդամների, ավականին եւ ավականո անդամները ղեկավարն են քաղաքապետի, սա պարզ է, չէ՞։ Եվ երկրորդը, ես ասացի, ինչու չեմ գալիս, ոչ թե ինչու չեմ գալիս հատուկ, այլ այդպես է ստացվում, ինչքան կարող եմ գալիս եմ, չի ստացվում, չեմ գալիս, բայց դա նույնիսկ ասում եմ 1-2% է աշխատանքի, որը արվում է, որը արվի հաճառաբանություն ունեիք վերելու ասելու, դե ասում եք երկ, հա, չեմ կարող կամ զբաղված եմ, եթե հիմա նիստեր ինչ է մասնակցել, ես չեմ եղել, չեմ, չէ, ասում եք, ես ասացի, ես ասացի, ես ասացի, եթե քաղաքապետ լինեի, չէ, ամեն օր կգայի աշխատանքի։ Բանացիան չպատասխանեցիք, ինչու ձեզ չկարողացա քաղաքացիների վստահությունը 50+ մակարդակով շահել։ Սա մասի խոսել են, կարծում եմ, այստեղ ամենա լուրջ խնդիրը եղավ մասնակցությունը, այսինքն մարդիկ չուզեցան գան մասնակցեն ընտրություններին, սա էլ է շատ լուրջ վտանգ մեզ բոլորիս համար, որովհետև ավելի շատ գալիս են մասնակցելու մարդիկ, որոնք շատ ակտիվ են, գերակտիվ են եւ անգաժավորված են տարբեր կուսակցությունների կողմից, այսինքն այն ավելի ոչ քաղաքականությամբ զբաղվող, ավելի հանգիստ, մի քիչ կողքից նայող մարդիկ չեն գալիս ընտրություններին, իսկ իրենց կարծիքը շատ կարևոր է մեզ համար եւ իրենք մեծամասնություն են։ Այս պահին փաստացի իրոք, որ մենք ասում ենք փոքրամասնության իշխանություն, դա ինձ այնպես չի, ռեալ, այսինքն ամբողջ պատկերացնում եք, չէ՞, ամբողջ քաղաքի ենել ընտրողների 28%-ն է եկել եւ այդ 28%-ի 32%-ը ձայնը տվել է քաղաքացական պայմանագիր կուսակցությանը։ Սա մոտ, չգիտեմ, 8-9%-ի մասնա խոսքը, իսկ Երևան քաղաքի ընտրողների երևի 8-9%-ը ձայն են տվել իշխանությանը։ Սա լուրջ խնդիր է եւ ոչ միայն իշխանության համար, իշխանության համար սա կատաստրոֆա է, բայց ընդհանուր առմամբ մեր բոլորիս համար սա խնդիր է։ Իսկ եթե գնաք նոր ընտրությունների, ինչ պատկեր եք ակնկալում, արդյոք Երևանցին կգա եւ ձեզ կրկին քվե կտա, տեսնելով այն պատկերը, ինչ տեղ ունեցավ հետընտրական փուլում։ Իհարկե, ավելի հայ հենց հիմա, որ ընտրություններ լինեն, իշխանությունը շատ ավելի քիչ կհավաքի ձայներ, նախ, որովհետև հետընտրական process-ները հիշում եք։ Սա էլ է մի փոքր զարմանալի, ես կներեք, չեմ ուզում ինչ-որ sense բան ասել, բայց նկատեցիք, որ հենց ընտրությունները ավարտվեց, Ադրբեջանը հարձակվեց Արցախի վրա։ Դա Ալեն Սիմոնյանն ասել էր, եթե մենք ոնց չենք։ Իրանք կապի մեջ են, իմանան այդտեղ այդ բացատրությունները կտան, հա, բայց ինձ համար սա շատ առնակ է, առնվազն, հա, ոնց որ սпасեին, ահա, դե սա մեկ, երկրորդը բնականաբար թե Երևանցիները, թե Հայաստանի ժողովուրդը տեսավ իշխանությունների գործողությունները այս կամ այն կրիզիսային իրավիճակներում եւ ամենադժվար իրավիճակներում եւ մեզ համար եւ արցախցիների համար, ել չեմ ասում, որ այն ինչ որ տեղի անունում հիմա, իսկ ընտրությունները անցել են եւ ծախսերի մասին է խոսում։ Դուք չնկատեցիք, որ ասենց հպանցիկ, որ ասեն այս ռեֆորմները հույս մենակ 160,000-ով չի, հեսա մենք քննարկում ենք սակագները տրանսպորտի, այսինքն երկրորդ փուլով գալիս են սակագները թանկաստելու մեր գործընկերները, այնպես որ ելի երևանցիներ, ձեր ընտրության չգալը կարծեմ բավականին թանկ է նստելու մաքուր գումարով ձեզ համար, ցանում եմ դա այդպես է, բայց
da paste. Պարոն Մարության, այս ամեն ինչ ինչ տեղի ունենում այսօր Երևանի ավականում, չեք կարծում, որ ինչ որ չափով նաև ձեր մեղավորությունն է, որովհետև ինչպես գործընկերս քիչ առաջ նշեց, ձեզ առաջարկել էին գնալ կոալիցիոն, հա, գործընթացի դուք դա էլ էիք մերժել, առաջարկվել էր նաև, որ վարչության պետի պաշտոնը վստահորոնակ հանրային ձայնին դուք դա էլ մերժեցիք, ասացիք ոչ միստ վերային գործարքներ, եւ ըստ ամենայնի հիմա հանրային ձայնին դուք ասում եք գալիս եք, հյարկում եք ՀՊ-ի վերած օրինագծերին եւ այլն եւ այլն, ըստ էության այս ամեն ինչը ստեղծվել է ձեր որևէ կոնսենսուսի չգնալու պատճառով։ Ես միշտ պատրաստ եմ գնալ կոնսենսուսի, բայց առողջ ոչ կրիմինալ ուժերի հետ։ Հասկանում եք, այդ մարդիկ, այդ մարդկանցից մեկը դրամաշորթության, թե չգիտեմ ինչի համար, այս պահին անազատության մեջ է, դերապացուցված չի մեղքը, բայց բավականին երկար է այնտեղ, եւ ես կարծում եմ հենց այնպես չի, չգիտեմ, չեմ ուզում, դա թող դատարանը որոշի, այդ մարդիկ գնում են ինչ-որ խոսակցություն, մեզ էլ սա պետք է, բայց չունենալով բավարար ձայներ, այսինքն անգամ այդտեղ են փորձում մոլորեսնել մեր բնակցությանը, էլ չեմ ասում, որ բաներ էին ուզում, որը կա, օրինակ հիմա ավականու անդամ 5 ունեն, չէ, հանրային ձայնը, լավ, իրենք օրենքով տրված հնարավորություն ունեն ստեղծելու քննիչ հանձնաժողով, ավականու անդամներով, թող ստեղծեն, ինչի չեն ստեղծում, ժողովուրդ, որովհետև պետք չի, որովհետև պայմանավորվածությունը այնպես է իշխանության հետ, որ չպետք է երևի ստեղծեն, չգիտեմ, ես որովհետև չեմ հասկանում, լոգիկա չկա, եթե մարդը այդքան տենչում է, ունենա ինչ-որ վերահսկողության լծակներ, օրենքով այդ լծակները ավելի ուժեղ իմիջալից, եթե այդ մարմինը ստեղծվի ավականու վերահսկողության, հա, հանձնաժողովը, ավելի ուժեղ դա մանդատ է, քան վերահսկողության վարչության պետը, ինչի չեն օգտագործում, այսինքն սա նշանակում է, որ այս մարդիկ, սա ուղղակի օթային եւ փուչիկ խոսակցություններ են կներեք, սա ուղղակի նորի մեր երևանցիներին մոլորեցնելու մասն է խոսքը, ինչպես ամեն անգամ դուրս են գալիս, ասում են մենք դեմ քվիարկեցինք, հպարտ ու գնում են, բայց ես սիրելի երևանցիներ, օգտվելու առիթից ուզում եմ բացատրեմ, ուրեմն իշխանությունը ունի 32 ձայն, ընդդիմությունը, որոնցից մեկն էլ այդ հանհային ձայնը, ունի 33 ձայն, հա, այս պահին, հիմա դա ընդհանուր լինում է 65, բայց 33 ձայնից ընդդիմությունը երկուսը, ասեցի, մեկը անազատության մեջ է, չկա, մյուսը երկրից կներեք փախած է, թե չի գալիս, չգիտեմ ոնց ձևակերպեմ ճիշտ, հա, համենի դեպս այստեղ չի և չի գալու, այսինքն 31 ձայն ունենք, եթե մենք ամեն անգամ ամբողջ ընդդիմությունով, սա շատ կարևոր է, գանք, բոլորս ներկա լինենք, բոլորովս դեմ քվիարկենք, միևնույն է, իշխանությունը ամեն անգամ ինչ ուզի անցկացնելու է, որովհետև իրանք ունեն 32 ձայն, VS հակադիր մեր 31 ձայնի, ընդդիմությունը ունի 31, այսինքն միակ ձևը չէ անցկացնելու ինչ որ մի որոշում, որին իրոք դեմ ես, դա այդ որոշումը չի գրանցվել, այդպիսով չապահովել քվորում, եւ իշխանությունը այդ որոշումը չի կարող անցկացնել, օրինակ բերեմ 160 հազարների այս պատմությունը, հիմա եթե մենք գանք բոլորը, պատկերացեք 65 մինուս 2, 63 անդամ եկել է, 32, ուրեմն իշխանությունն են, 31 ընդդիմությունը, ընդհանուր բոլոր 3 ֆրակցիաները իրար հետ, եթե բոլոր ֆրակցիաները այստեղ, բոլոր 3 ֆրակցիաները եթե քվեարկեն դեմ, միևնույնն է, որոշումը կանցնի. Միակ ձևը, եթե իրոք դեմ ես ուզում քվեարկես, չես գրանցվում, եւ քո չերը գրանցվելով քվեարկում ես դեմ. Մեր ասածը անընդհատ սա է. Այս մարդիկ սա չեն անում, հետո գնում են, ասում են, մենք դեմ քվեարկեցինք, դա արդյոք։ Բայց իրենք էլ ներողություն, ես հակադարձեմ, ասում են, որ ընդդիմադի լինելը հոչի միայն իրենից ենթադրում գալ բոյկոտել կամ դեմ քվեարկել։ Բայց ով ասես բոյկոտել։ Եթե դու որոշմանը դեմ ես, չէ՞, ընդդիմադիրը կարևոր չի, դեմ ես, մենք բազմաթիվ նախագծին կողմ ենք քվեարկել, ով ասես, բայց օրինակ 160 հազարին դեմ ենք ուզում քվեարկենք։ Եթե դու ուզում ես 160 հազար դրամին կարմիր գծերի համար դեմ քվեարկես, ձևը հետեւյալն է, չես գրանցվում։ Չես գրանցվում, հարցը չի անցնում։ Այսինքն դեմ քվեարկության ձևն ասա, օրինքը մեզ այդ հնարավորությունը, այսպես ասած, այս փոքրիկ լուսանց կտվել է, որպես օպոզիցիա, որպես ընդդիմություն, ասում եմ, եթե ընդդիմություն ջան, չեք ուզում անցնի ինչ-որ մի նախագիծ, որը գտնում եք, վնաս կտա երևանցիներին,
mi granțvec ci anți. Es martic las min granțvec dem căveking sa. Es căpăițe to levelă căpă este ra. Zis șat mici și tachiți et populismă galisa es Andrei în zaini populism. Es când Ian Kailasel bava ca în mot în etarmov.